Ամուսնեի հետ կապված հարկի բավարար անդրադառնալ ապացուցի թույլատրելիության անդրադառնալիս եւս մեկ ապացուցի։ Քննիչի զնուցում կատարել մասին 2017 թվականի դեկտեմբերի 18-ի արձանագրության թույլատրելիության։ Քննիչը ի խախտումը նախնական դատարանության 51-րդ հոդվածի առաջին մասի մասնակցին զնուցան մասնակից ընդերականների տարիքը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի դիմելու հանգամանքը չի նշել։ Պաշտպանելից Մարտինյանը ստուգել է այդ անձնասրահները բաց արկելու, ընտրողների էլեկտրոնային ռեգիստրում, ինչից պարզ է տարվել, որ ընտրականներից մեկը մեկի մասին որևէ տվյալ առկա չէ, եթե անչափահասը ունեմ չէ կարող ընտրականներին, իսկ մյուսը զնգության պատարման պահին 79 տարեկան անձ է, ով պետք է ունենար իմեր հնդիր և ճշտորեն ընկալել իր ներկայությամբ կատարվող գործողությունները։ Տեխնիկական սարքօգտագործման լազերային քննություն արտաք եկամության զնգությունը։ Այս հարցը քննարկվել է դատական միստում։ Դատախազը ոչինչ ասեց այս ապացույցի վերաբերյալ։ Ուշադրության է առնել նաև մեղադրանքի կողմի այն եզրահանգումը, որ Սերգո Կարապետյանի հասել դեկտարային կողմից օգտագործված հեռախոսահամարների կարճ ժամանակային պարբերությամբ 2013 թվականի հունվարի ամսին նույն վայրի օգտագործելու մասին հեծանումներում արտաբերությունները փաստվում են, որ ջրային հեռախոսահամարները օգտագործած անձիկ նշված հեռախոսազանգերի ստացման ժամանակ գտնվել են մի երկու վայրի։ Սա դատախազի ձևակերպումն է։ Նա այս հետևությունը հարտացում է քննիչի արձանագրության մեջ կապված հետևությանը, որում քննիչը նշել է, որ նշված զանգերը նույն բարի ներկայաց ավերհավատների կողմից սպասարկելու պարագան հավանական է, որ գտնվել է ներդրում վայրում։ Քննիչը անգել է հավանական հետևության, իսկ մեղադրողը կատեգորիկ հետևություն է կատարում։ Ոնցով իրար մեջ է տեսնել անհամաձայնությունը։ Բայց հավայի փաստ է, որ խիտ բնակից վարք և կարողսապատման տեղանքներում բջային կայնի սպասարկման հստակ շարավիկ տեխնիկապես հնարավոր չէ նշել։ Այն կարող է փոփոխվել մի քանի 100 մետրից մինչև մի քանի կիլոմետր կապված շինությունների բարձրությունից և խտությունից, կայանի ծառաբեռնվածությունից, բաժանորդի գտնվելու վայրից և այլն։ Բաժանորդների տեղորոշման համակարգ Հայաստանում բջային օպերատորի ցածում դեռ արդար չէ։ Ինչեր կարևորում ես հանգամանքը, որովհետև առաջի անգամ երբ Արսեն Բեգլարյանը դրդրում, այսինքն դրդությունը սկսվել է իր թե այդ հանդիպումից։ Մինչդեռ ֆլեշ ստանկերության գրասենյակից քաղաք Երևան Կողմացի փողոց 30 հասցեից գյուղատնտեսության նախարարի նստավայր հեռավորությունը մի քանի 100 մետր է, հետևաբար ամեն մեկ իր գործիքով կարող է հեռախոսը օգտվել, բայց դատախազը դարձանու մասին իրան գտնվել է նույն տեղում։ Հիմա միապանրադառնանք, թե իրականում ինչ ա տեղի ունեցել և արդեն ապահովում ցուցմունքների մեկնաբանությունները ու վերլուծությունները։ Ինչ է տեղի ունեցել 2013 թվականի հունվարից փետրվարի 7-ը ընկած ժամանակահատվածում։ Հայաստանի կառավարությունը 2013 թվականի հունվարի 24-ի որոշմամբ հաստատել է հիշյալ ծրագիր։ Ծրագրի նպատակն է եղել աջակցել Հայաստանում բոլոր մարզերի ու Արցախի որոշ համայնքների հող օգտագործողներին մարջերի գներով դիզելային վառելանքի ձեռք բերման հարցում, նպաստել հողերի արդյունավետ օգտագործման, գյուղատնտեսական մթերքների արտադրության ծավալմանը և գյուղացիական տնտեսությունների եկամուտների ավելացմանը։ Լուրջ ծրագիր, լուրջ նպատակներով պետք է ենթադրում է, որ իրականացնում էին լուրջ մարդիկ։ Այդ նպատակով ծրագրով նախատեսվել է կառավարության պահուստային ֆոնդից հրամանատար միջոցներ հատկացնել գյուղատնտեսության նախարարությանը։ Ինչն էլ սուբսիդիա տրամադրելու պայմանագրով պետք է փոխանցել մատակարար կազմակերպությանը մատակարարում իրականացնելու համար։ Մատակարարի ընտրությունը կառավարությունը վերապահել է գյուղատնտեսության նախարարին։ Ծրագրի համաձայն հողօգտագործողներին պետք է 1.350 գրամով վաճառել գործող նորմատիվների և ստանդարտներին համապատասխան, ընդգծում է մայրը, նորմատիվներին և ստանդարտներին համապատասխան 17 միլիոն 41 հազար լիտր
Hem dizel ay varlık hedefler sağlığı toplayla mümkünçe 17 milyon gerek halk parası gerek hasarı. Karabaç'a vuruşma pahançları katarıyla ama yuvarlıklıysa nakli nakalar sevgu karabaycana hazlarıyla ilgili pevar kalır. Samir Garışcan'ın ve Vakçıcan Petkevur Harunçiyan'ın üstün nasilin varlık mevcutan yerlikli yatma şuka, kenayın araçlarına hıntrelok şukayın gözü öngelisindeydi. Vatakalar ötrenin nöpatakov, Duvar Asi'nin Yevon Harutsunyan'ın Nişahın kendisinin mukayyede sağlıksınlığı, Hıtrelov, Vastatçan, Sağlıkçan, Devkul, Mevkasner, Gnayin, Araçakler. Araçaklere Mevkasner, Bazmaki, Bazmaki, Kutsunları hiç çoğulsun. Maksimi Sokranyan, Tureşe, Yetsi, Piyesi. Bunun araçakları, Tıya, Jamana, Karpatsın, Şukayı, Çoğsal, Yutanasın, Dinamik, Baymanlerin, Çoğsal, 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 Sağ Samin Kisunyo ve Kyoksal Vazbeti Kram Gınayi Araçlar Kulur. Karapet Yardası'na ilgili ve Patak Kulenar'ı fazla nişvat ülkenin içine yitirakı ilan. İl Nahazırıçan Pahamitleri Sobranya Gelican İpreste Bekarçıcı Sevan Koçaryan'ı ve Merişe Vartanyan'ı Üstesnaye Maksim Gelican Bekarçıcı Nektarımız Hamdikçal Haçik Manukyan'ı ile Haçik Manukyan'ı şart yapardır ki Hamza Ayes Kıyar'dan vurdu. Kınlarkınları açıldığı Sevgun Karapetyan'ı hangiyle hedefliyken orayı tekbun tepkisleri araçlar katkıları tıntesapes dinlendirmez için Yevay kazmak tepkisleri ilet tıntesaktan hazırlıkçıları yerlerim ilicat için yanamazlar sıralıyla ambuş sağlanır. Ավելին, Մաքսիմ Սպընկերության ներկայացուցիչ Խաչիկ Մանուկյանը ծրագիրը այլ կազմակերպությունների հետ համատեղ իրականացնելու հարցը որոշակի քննարկումներ է իրականացրել։ Այդ թվում Սոբրանի Սպընկերության ավագ հանդես եկող Սևան Քոչարյանի հետ, սակայն մերժում ստանալով Սևան Քոչարյանից հրաժարվել է ծրագրին մասնակցելուց։ Արդյունքը դիմք ընդունելով համապատասխան կառավարության համապատասխան որոշմամբ սահմանված նվազագույն շահավետ գնով, այսինքն տնտեսապես հիմնավորված այն նվազագույն գնով, որով պետության գնային կարգավորման բացակայության դեպքում կազմակերպության կողմից կմատուցվի վարելիքը և կմատուցվի նրա մարտակալարման ծառայությունը։ Մարտակալար գտնելու պարտականությունը իրական պարտականությունը Սերգո Կարապետյանը կատարելով իր վրա դրված նորմերը չնշեմ պարտականությունները, այլ է պատշաճ կարգով իրականացնել նախարարության վերապահված խնդիրները և գործադրումները Գալստյանի և Հարությունյանի հանձնարարի կազմել կառավարության ծրագիր մեջ ընդգրկել ֆլեշ ՍՊ-ն տվյալները, որը նմանատիպ ծրագիր իրականացնել է նաև 2012 թվականին և այդ երկուսին որ չհաշվենք, հաջորդ նվազագույնը առաջարկած է ֆլեշ ՍՊ-ն։ Այնուհետև ընդգրկվել է և Սերգո Կարապետյանը որոշումը ներկայացրել է կառավարության կառավարությունը հաստատելու փող փոխանցել ծրագրի իրականացման։ Իրավասու պաշտոնական անձանց բարեխուրջ և բարձր պատասխանատվության գործողությունների արդյունքում ծրագիրը հաջողությամբ իրականացնելը ամբողջ ծավալը։ Սա պետք է ոչ թե գործ հարուցնել, այլ Սերգո Կարապետյանին պետքա պարգև ադրեին, որ ամեն ինչ արել է ծրագիրը չծախողելու համար։ Մի քիչ շատ է, էլի կոնտրաստները։ Ծրագիրին Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի առաջության մասին։ Քննարկում ժամանակահատվածում գործող 2005 թվականի խմբագրությամբ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 87-րդ հոդվածի համաձայն կառավարության գործունեությունը ղեկավարել և նախարարների աշխատանքը համակարգել է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի այդ պարուստային խոտում գտնվող դրամական միջոցների շարժի վերահսկման և համակարգման գործառույթները ամբողջությամբ վերապահված են եղել Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ծրագիրը պետք է իրականացվեր կառավարության որոշման հիման վրա։ Այնուամենայնիվ, նախագահ Սերգ Սարգսյանի մոտ քննարկումների ընթացքում վերջինս կառավարության ղեկավարին և գյուղատնտեսության նախարարին ծրագրի հետ կապված մեկ պահանջ է ներկայացրել՝ իրականացնել ծրագիրը, հայտնելով
որ չի հանդուրժի ծրագրի ծախողում, որ այդը վարելիքի ժամանակին մատապարանում, սա է եղել նախագահի պահանջը։ Ըստ մեղադրանքի կողմի դիրքորոշման, ծրագրով զետայի վարելիքի որակյալ լինելու մասին փաստաթղթավորված պահանջ չի եղել, ուստի նրանց տրամաբանության առաջնորդներու դեպքում ստացվում է, որ նշված հսկայացած ծրագրի իրականացման համար ոլորտի պատասխանատար անձին անձանց այլ խնդիր չպետք է մտահոգել։ Մինչդեռ արեստացի մեղադրանքի պատասխանատուներն անտեսում են էական փաստը, որ այդպիսի պահանջ իրավացու պաշտպանականց ներկայացրել է Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարին և Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից, ինչը բնականաբար բախել է երկտենության և ողոտնակարությունների շահերից։ Մենք հիմա հաստատի արտանապեսներ իրավիճակի, և պարտած անվաստանում են նրա տանը, որ վերջինները սամերային պատասխանատվության վերաբերել են իրենց միազորությունների կատարմանը, ամեն ինչ ձեռնարկել են ծրագիրը հաջող իրականացնելու համար, և այդպես են իրականացրել են, ձեռնարկել են հնարավոր բոլոր քայլերը ծրագրի ձախողում և տեխնիկյանը վնասների պատճառով թույլ չտալու համար։ Իսկ հիմա ներկայացնել, թե այս նորին ներկայացածը ինչով է հիմնավորվել։ Վերոբյանը հիմնավորվել և մեղադրանքը հետվել է հետևյալ ապացույցներով և սկսում է հենց Սերգո Կարապետյանի ցույցումներից։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Վաչակյանի Կարապետյանի 2019 թվականի հուլիսի 2-ին որպես տրված ցույցումով, որ գյուղատնտեսության նախարար աշխատելու ժամանակ ծայր ցույցումնա, որի մեղադրանքի կողմն հարավեր չի անդրադարձել։ Այդ տարիներին սուբսիդավորման ծրագրերի իրականացումը կազմակերպել են և վերահսկել է նախարարության հուսահատության վարչապետի կողմից ոլորտը համակարգել է տեղակալներից գալստյան։ Այսինքն վարչապետը կամ նախարարի տեղակալը պետք է զբաղվեն համապատասխան մատակարարի կտրման անհրաժեշտ իրավիճակման աշխատանքներով, որից հետո պետք է կազմեին կառավարության որոշում նախագիծ, որը նախքան կառավարության հաստատման ներկայացնելը էլեկտրոնային եղանակով ուղարկել է շարք ընդգրկ գերատեսչություններին և կառավարության համապատասխան վարչություններին, որից հետո գերատեսչությունների ստացված դիտողությունների և առաջարկությունների հիմնարկումը ծրագիրը վերամշակվել է, պատրաստվել է որոշման վերամշակված նախագիծ, որը ուղարկվել է կառավարության։ Մինչև կառավարության նիստի ժամանակ որոշման ընդունման բացի քննարկումը նախագիծը քննարկել է կառավարության ֆինանսատնտեսական կոմիտեի նիստում, որի մասնակցել են կառավարության անդամները և կոմիտեի անդամները։ Այդ ընթացքում իրականացվել է քննարկում դիտողությունների և առաջարկությունների մակարդակը նորից վերամշակել նախագիծը, այնուհետև մեկ շաբաթ հետո կառավարության նիստի ժամանակ քննարկել և հաստատել։ Դրանից հետո միայն գյուղատնտեսության նախարարը պայմանագրի է կուքել ընտրված մարտակալանի հետ և սկսել է գործընթացը։ Պատկերացնեք ինչ բարդ քանի որ խոսքը սուբսիդավորման ծրագրի մասին է, ապա ըստ ընդունված կարգի մրցույթ չի հայտարարվել, պարզապես շուկայում գործող ներդրողներից և արտադրողներից ճշտվել են համապատասխան անհրաժեշտ տեղեկություններ, որոնց հիմա վրա իրականացվել է մատակարարի ընտրությունը։ Ինչ վերաբերում է սուբսիդավորման 2013 թվականի մարտադրային ծրագրին, ապա որոշ մանրամասներ չի հիշում, սակայն Սերգո Կարապետյանը նշել է, որ ավելի բարձր դին առաջարկած մարտակարարի ընտրությունը պետք է պայմանավորված լինի կատարված ուսումնասիրություններով և ընտրությունների հնարավորություններով, այսինքն խնդիրը ոչ միայն դիզելային վարելիքի ձեռքբերումն է, այլ ծրագրի ամբողջական իրականացումը մարտակարարը շատ կարճ ժամկետում ՀՀ բոլոր համայնքների հոգովտագործողներին հասցնելու։ Սա ասում ասելու կարապետյանը, որի ցուցմունքը ասում են մեղադրանքը հաստատել։ Դա նշանակում է, շարունակում է Սերգո Կարապետյանը, որ մարտակարարում իրականացնող ընկերությունը պետք է ունենա համապատասխան տարօրինություններ, անհրաժեշտ նանակի տրանսպորտային միջոցներ, միլիոնավոր լիտրերով վարելիք կարճ ժամկետում ամբողջ տարածքում գտնվող 935 համայնքներ, ինչպես նաև Արցախում հասցնելու համար։
նշել է նաև Սերգո Կարապետյանը, որ բոլոր այդ չափանիշների համապատասխանության հարցը քննարկելու արդյունքում է որոշակարծվել որպես մարտահրավերներ ֆլեշ ստորի գերիշան։ Սակայն բոլոր բարամասները կարող են հայտնել Սամվել Դանեսյանը, այն մարդու ու մեկ ու չեքի կարծի արել հարցակումը։ Նաև ընդգծել է այդ կարևոր հանգամանքը, որոշման նախագիծ ուղարկել է բոլոր շահագրգիռ գերատեսչությունների նախագահում եւ ֆինանսների նախարարություն եւ պետ։ Եթե առաջարկում ինը իդեալիստական չլիներ, տվյալ դեպքում ՍՊ-ի կողմից առաջարկած, ապա այդ մասին առաջարկ կամ դիտողություն կներկայացվեր, քանի որ այդ գերատեսչությունները դիտարկել են տեղեկատվության, թե որ ընկերությունը որքան ներդրում է իրականացնում տալքում չգնելով ինչ դիզելային արդենի ներկրելու հնարավորություններ ունեցել։ Այս ուղղությամբ մինչև որոշման ընդունումը քննարկել է նաև ունի հարցը, և եթե ունել է կառավարության որոշում, ապա պետք է փաստել, որ առաջարկությունը եղել է իրատեսական, այսօր մեղադրանքով հանդարտ տեսակություն։ Քննիչի այն հարցադրմանը կոնկրետ հարցադրեք մինչև, արդյոք հնարավոր է, որ որն է մեկը ստիպել կամ որն է այլ ձևով շահ դրդրել Սերգո Կարապետյանը, որպես մարտակարար ընդդեմ ֆլեշ ստորի գերիշանը, Սերգո Կարապետյանը պատասխանել է, որ նման բան չի եղել, ավելին, եթե գյուղատնտեսության նախարարությունը պահանջել է գազմատերություններից գնային առաջարկներ, ուստի պետք է ակնհայտ լինի, որ իրենք որևէ շահ դրդրվածություն չեն ունեցել։ Այս կամային գազմատերությանը ընդգրելու պարզապես ղեկավարվել են սկզբունքով, որ մարտընտրի գազմատերություն, որը չպապալի ամբողջ ծրագրի իրականացումը։ Եթե հարցակցության ընթացքում Սերգո Կարապետյանի ներկայացնել, երբ Սերգո Կարապետյանի ներկայացնել այլ ընկերությունների կողմից զնայմ արելիքի համար առաջարկած 457 նամից ավելի էժան գնային առաջարկներ ներկայացնելու վերաբերյալ երեկույթներ, վերջինս կրկին հայտնել է, որ ոչ միայն դին, այլևս մյուս պայմանների պարտադիր առկայությունը պետք է քննարկվեր, ուստի ավելի բարձր գնային առաջարկած առաջարկ ներդասած կազմակերպության ընդունությունը պայմանավորված է եղել այդ պայմանների համապատասխանությամբ։ Անձամբ ինքը այդ բարձր կապակցությամբ այդ ճշգրիտներ չի կատարել։ Սեպտեմբերի 30-ին առնեսման ժամանակ, մինչև գործող օրենսդրության կարգի Սևան Քոչյանի հետ Սերգո Կարապետյանի առնեսման ժամանակ, Սերգո Կարապետյանը պնդել է իր նախաքննական առաջնությունը։ Մեղավորը ճարում այս երկխոսությունների մասին որն է վարք չի նշում, իսկ Սերգո Կարապետյանը հետագա ցուցումներում երկու անգամ հայտնել է, որ պնդում է իր նախորդ կամ նախկին բոլոր ցուցումները։ Հետևաբար Սերգո Կարապետյանը միշտ ընդգրել է նաև իր այս երկու ցուցումները։ Ինչ վերաբերում է Սերգո Կարապետյանի երրորդ հարցակցությունից հետո հայտնած տեղեկություններին, ապա դրանք չեն կարող գնահատվել որպես արժանահավաք ապացույցներ, քանի որ պարունակում են բազմաթիվ մակարդակներ։ Թույլատրությունը անդրադարձավ հիմա Սերգո Կարապետյանի երրորդ ցուցումից սկսած ցուցումների արժանահավաքության հարցը։ Հարցակցությունների մասով, օրինակ, 2019 թվականի հոկտեմբերի 7-ին Մեղադրանքի կողմից ձեռնարկությունում Սերգո Կարապետյանը հայտնում է, որ նախագահ Սերգ Սարգսյանին չի ասել, որ կա ավելի էժան գնային առաջարկ։ Սակայն դրանից 2 օր անց և հաջորդող դիպլոմատիկություններում նշել է, որ Սերգ Սարգսյանին տեղեկացրել է, որ կա ավելի էժան գնային առաջարկ։ Նույն մարդը, դիտեմ մասը չկա, բայց արդեն Մեղադրանքի կողմից համար ձեռնարկությունները։ Մի դեպքում ասում չեմ ասել, որ կա այժմ մատակարար, հետո քննարկել են երևի, գտել են որտեղ Մեղադրանքը չի հիմնավորվում, արդեն այս հարցի շուրջ այլ պատասխան տալիս։ Նույնիսկ Սերգ Սարգսյանի առնեսման ընթացքում չի նշել, որ նախագահին հայտնել է ավելի էժան գնային առաջարկների գոյության մասին, ինչպիսի ցայտուկային վիճակի մեջ է գտնվել վկա։ Հոկտեմբերի 7-ի ցուցմունքում Սերգո Կարապետյանը նշել է, կրկնում է, որ վարչապետը դարձյալ հստակ ինձ հայտնեց, որ էժան մարտահրավերներ ներկայացնող ընկերությունները ծրագրերը ձախողում են և խնդիրներ են առաջացնում, սա այն է, ինչ որ մենք գործընկերոջս ենք ուզում ենք հիմնավորել։
Այդքանից հետո ես կորեկ չեմ համարել հարցակումներ բախարել կառավարության ղեկավարին։ Վարչապետը նախարարին զգուշացել ասել ուշադիր կլինի մեզ։ Էժան դին առաջարկողները ծրագրերը ձախողում են։ Նույն ցուցմունքում պատասխան բան դերևս հարց է։ Էժան գնով մատակարարների ծրագիրը հանձնարարելու դեպքում այն ամբողջությամբ իրականացվեր, թե ոչ։ Եթե տեսականորեն ընդունենք, որ այն հնարավոր է իրականացնել ավելի էժան գնով, ապա դարձյալ պետությանը տեսականորեն կարող է գնաց պատճառել։ Նաև հայտնեմ, ես համոզված եմ եղել, որ մատակարարի այդպիսի ընտրությունը ավելի նպատակահարմար է և արդյունավետ։ Սա Սեգուն Կարապետյանը ասում է այն ժամանակ, երբ ասում է, որ սխալ է ֆլշի ընտրել, բայց ասում է այդպիսի ընտրությունը ավելի արդյունավետ է եղել և նպատակահարմար։ Առավել ևս այդ համոզմունքին եմ եկել այն բանից հետո, երբ վարչապետը ավել էժան գնով մատակարարի գործության մասին տեղեկությունները հայտնելուց հետո ինձ ասել է, որ այդ մատակարարները հիմնականում չեն կարողանում կատարել իրենց պարտականությունները, որից ելնելով եմ ես մտածել եմ, որ կառավարության ղեկավարը ամենայն հավանականությամբ կատարել է որոշակի ուսումնասիրություններ այդ ուղղությամբ։ Կառավարության ղեկավարն այդ հարցերից ավելի տեղեկացված է, քանի որ ղեկավարն է ոչ միայն իմ ոլորտը, այլ ամբողջ տնտեսությունը։ 10-րդ ցուցմունքում վերջին Սեգո Կարապետյանը կրկին հայտնում է Խաչիկ Մանուկյանի հետ հանդիպմանը քննարկել է նախ բարելիքի բուրակի հարցը, նոր գնի հետ կապված հարցը։ Իսկ ժառանգապատվությունը մեծ ջանքեր է գործարկում ներկայացնելու համար, որ բարելիքի որակի հարց չի քննարկվում, միայն գինն է քննարկվում։ Վերջին պատասխաններով Կարապետյանը հաստատել է, որ այժմ գնային առաջարկը դեռևս բավարար չի եղել ծրագրի մատակարար ընդունելու համար, ոչ ֆլեշ սպենկերությանը որպես մատակարար ընդունելու ավելի նպատակահարմար և արդյունավետ ընդունելու մեջ անձամբ է համոզված եղել։ Նաև ինքն վարչապետը մտահոգված է եղել այժմ մատակարարներ ներկայացնող ընկերությունների կողմից ծրագրերը ձախողելու հարցում։ Նույն ցուցմունքում Կարապետյանը բառացի նշել է, հայտնում է, որ իմ հայտնած բոլոր տեղեկությունները ճշմարիտ են, մտնում են դրան։ 8-րդ ցուցմունքում կրկին նշել է, հետքի վերաբերած բոլոր մանրամասները հայտնել են իմ նախորդ հարցակցությունների դասում, մտնում են իմ բոլոր ցուցմունքները։ Հիմա հարկերի մեղավորող ռեկուրատան հարց, մարդը 10-րդ երկրորդ ցուցմունքում ասում է, իմ բոլոր ցուցմունքները ես մտնում եմ։ Դուք ինչից վերցրեցիք, որ նա չի պնդել իր առաջին կրամտին կրետում։ Իրավաբանությունը այո կառավարության կանոններին է պետք է հիմնվի, բայց մարդը չի ներկել, որ իր առաջին կարգերկող ցուցմունքները սուտ են, ասմապնդում են բոլոր ցուցմունքներից։ Սեգո Կարապետյանը սկսելով արդեն Նևադրակի սցենարով ցուցմունք տալը երկու անգամ հարցակումել և չի հայտնել, որ հանդիպել է Մաքսուր ստորգետության տնօրեն Խաչիկ Մանուկյանին, կամ որ ճանաչել է նրան։ Վերջինիս Մանուկը հիշատակել է 5-րդ հարցակումության ընթացքում հայտնելով հանդիպման բանակցիների ինչ-ինչ մանրամասներ, քանի որ արդեն գիտեր, որ Խաչիկ Մանուկյանը մոտ 1 ամիս առաջ մահացել է։ Հետևաբար համոզված է եղել, որ հանդիպմանը չի կարող հաստատել կամ հետքել իր հայտնած տեղեկությունները։ Առնվազն անազնիվ կարելի է դիմել, բայց հետագայում նաև հայտնել է, որ վերջինիս հետ հեռախոսազրույցներ է եղել։ Սեգո Կարապետյանը հայտնել է, որ Խաչիկ Մանուկյանից ճշտել է, թե արդյոք նրա ընկերությունը կարող է իրականացնել անհրաժեշտ մատակարարումը և ապահովել բարելիքի որակը։ Նույն ցուցմունքով հայտնել է, որ գնային առաջարկած ներկայացրած ընկերությունների հետ ներկայացուցիչների հետ հանդիպել է, որպեսզի ճշտի նրանց հնարավորությունները և փորձի գին իջեցնել։ Այսինքն Սեգո Կարապետյանը հաստատել է, որ միայն էժան գինը բավարար չի եղել հարգելի ներկայացուցիչները, որպեսզի մատակարար ընտրվի։ Առավել կարևոր է եղել ձեր համար ընդունելի վկայի, ընկերության հնարավորությունները և դիզելային բարելիքի որակի ապահովումը, որքան է ձեր ավարտը լավ չի լսելը։ Այսինքն Սեգո Կարապետյանը հակադրվել է Նևադրողի այն թեզիսին, թե ծրագրով մատակարարող բարելիքի
որակի պահանջ գրված չի եղել, նաև հակասել է Սեման Քոչյանի այդ մասով տված բոլոր ցուցումներին։ Սեման Քոչյանը ասում է, ինչ որակ, հիմն ամենաշատը, ասում է, հիշացնեք թե չէ, որակի մասին հնարքի չի եղել։ Սեգո Կարապետյանը նա ցուցմիք է տվել այս հակասությունների շարանում, որ Յաշա Խաչատրյանի հետ ծրագրի շրջանակներում չի հանդիպել, հետագայում ցույց տա տալու, որ հանդիպել նա։ Բախտինը նշել է, որ Վարսեր Բեգլարյանի հետ ինչ-որ ծրագրի իրականացումը հանդիպել է 1 կամ 2 անգամ, հետագայում ցույց տա տալու, որ տարի մի քանի անգամ հանդիպում են։ Հաստատել է, որ սուբսիդավորման նաև կարող է ցույց տալ, որ սուբսիդավորման ծրագրով ստուգումներ իրականացնել նախագահի և վարչապետի վերահսկողական ծառայությունների վերահսկիչ պալատի կողմից ու որևէ խախտում չի հայտարարվել։ Այսինքն, հարգելի դատարան, ծրագիրը նախապատրաստվել և իրականացվել է բոլոր պահանջներին համապատասխան։ Սեգո Կարապետյանի ցուցումների արժանավորության գնահատման հարցի համար ոչ պարտաս կարևոր է նաև այն, որ հենց մեղադրանքի ձևակերպման մեջ նշվել է, որ վերջինս ենթադրյալ իրավախախտումը թույլ է տվել նախագահին չհարկադրվելու անձնական դրդումներում։ Սերժ Սարգսյանի հետ առերեսման ընթացքում նախագահի այն հարցադրմանը, թե ես ձեզ հանձնարարեի բարեկը տանել, կապել, զանգում, կկատարեի, Սեգո Կարապետյանը չի ասել, որ չի կատարում, այլ ասել է, որ դուք այդպիսի հանձնարարություն չէիք տալ։ Հետևաբար այդպիսի մարդ է եղել, ով ընդունակ եղել կատարել ցանկացած ապահովություն, ինչին մենք արտահայտեցինք սրու բանիքով։ Բազմիցս նշել է, որ ինքը չէ կարող չկատարել նախագահի հանձնարարականները, այսինքն դրամաբանական է, որ նախկինում ղեկավարությանը հարկադրվելու անընդունակ անձը 2019 թվականին չի կարողացել հարկադրվել գործով իշխանության հրահանգներին ունենալով ինչ-ինչ ֆոբիաներ։ Ավելին, ինչպես կարելի է մեղադրանքին դնել մի մարդի ցուցմունք, ով հանդիսանալով կառավարության անդամ, նախարար ցուցմունքում հայտնում է, որ ես որպես նախարար տեխնիկական աշխատանք եմ կատարում։ Պետք չի թերա գնահատել իր դիազորությունները։ Հակասությունները կարելի է շարադրել շատ երկար, բայց այսքան է դարձնել բավարար։ Հաջորդ մեղադրանքը հետո ապացույցը գյուղատնտեսության նախարար նախարար Սամվել Գալստյանի որպես գտավ տված առաջին ցույցն։ Մեղադրանքը ուղղակի հետո ապացույց, որի վերաբերյալ դարձավ մեղադրողի ճարում քար լռություն, այսպիսի ցույցում գործում չկա, չեն տեսնի։ Այդ ցույցով Սամվել Գալստյանը հայտնել է, որ 2011-12 թվականներից կառավարությունը սկսել է Գառնանացյանի և Աշտանացյանի համար սուբսիդավորման ծրագիր։ Նախարարությունը ձեռնարկել է մեր մատակարարներին պայմանագրի կնքելու գործընթացը կազմակերպել, ներդրողներին ստացվել են գնային առաջարկներ։ Բավարար չի եղել միայն եղան գրող մատակարար գտնելը, անհրաժեշտ եղել, որ մատակարարն ունեցած հզորություններով հավատ մեջ շնչեր, որ իզոլվի կատարել պայմանագրային պարտավորություններ, այդ հավատ ներշնչելը հարգելի դարձավ, սուբյեկտիվ կատեգորիայի, այդ հավատը հենց հանդիպման ժամանակ ներշնչել են կամ չեն ներշնչել։ Իր հիշելով մինչև 16 թվականը ամեն տարի սուբսիդավորման պայմանագիրը կնքվել է ՏՄՇ ընկերության հետ, քանի որ այդ ընկերությունը ունեցել է բավարար կարողություն տրանսպորտային միջոցներ, որոնցով հնարավոր է ելել կարճ ժամկետում մեծ քանակի ուժերային բարելիքը հաստատի պահեստավորել, ապա բաժանել բոլոր համայնքներին։ Բացի այդ, ամեն հաջորդ տարի ուսումնասիրվել է նախորդ տարվա մարտակալման ապրյալները, և քանի որ ֆլեշ ստեղծելը միշտ բարձր կարգով է իրականացել պայմանագրային պարտականությունները, ուստի ընտրությունը կարելի է արել հենց այդ ընկերության վրա։ Եղել է մեծ ռիսկի խնդիր, եթե օրինակ մատակարարը չկարողանար առաջացնել ծավալով երկար ժամանակահատվածում մատակարարում կազմակերպել, ապա կարողանար լուրջ խնդիր հողօգտագործողների մոտ, դրանք կկործնեին գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու առաջ ժամանակահատվածը, որից հետո անիմաստ կլիներ վարելիքի ձեռքբերումը։ Սամվել Գալստյանը որպես ՊԿԱ նախազգուշացվել օգտագործ ցուցում տալու մասին
ընդ գծել է, որ մծուն չի հայտարարվել, այլ կատարվել է մատատարարի ընտրություն նրա հետ ընդրել է, պայմանակի հիշատ հանգամանքները հաշկի արդենց։ Գնային առաջարկները ստացվել են ընդհանուր վերլուծություններ կատարելու և շուկային փաստացի տիրապետելու համար, որպիսի մատակարարը անհիմն գինչը բարձրացնի, որն է մատակարար կազմակերպությունների չի ճանաչել Սևադոկոչյան անձ չի ճանաչել, այսինքն Գևոր Հարությունյանի նշած այն հանգամանքը ցուցմունքով, որ գինը դեռևս կարևոր չի, այն գին մենք քանի հոգուց պահանջում ենք, որպեսզի շուկան հասկանա, այլ ոչ թե եթե այժմ գինը առաջարկի սուբսիդավորման ծրագիրը կտրվի նրան, նման կետ սուբսիդավորման ծրագիրը չկա։ Հարց հատվեք ինչ առանցին, Արոն Գալստյան, ինչպես կբացատրեք, որ եղել են ավելի էժան գին առաջարկող երկու այդ կազմակերպություններ, սակայն պայմանագիրը կոնկրետ էր ֆլեշ սպանգերության հետ, Սամվել Գալստյանը նշել է, վերջին հայտնում է, որ մի այն գնային առաջարկները բավարար չեն եղել մատակարար ընտրելու համար, շեշտել է, որ որևէ մեկը չի ստիպել կամ շարժը դրել, որպես մատակարար ընտրել ֆլեշ սպանգերությունը, մատակարար ընտրել ֆլեշը ընտրվել է որպես մատակարարը, բացառապես օբյեկտիվ տվյալները հաշվի առնելու դեպքում, նախարարը անհրաժեշտության դեպքում հանդիպել է պոտենցիալ մատակարարների, ճշտել է նրանց գործնական հնարավորությունները, որից հետո որոշել է, թե որ կազմակերպության տվյալները ներկայացնի կառավարության հաստատման։ Երկրորդ ցուցմունքը ուղղակի մեղադրանքի հետ։ Ես ինչեմ մանրամասն բոլոր ցուցմունքներին անդրադառնում, որովհետև շատ չեն նկատել հատակնությունը 4 տարի անցել է, և նաև հանրությունը տեղեկանա, թե ինչ ապացույցների հիմնան վրա են կարել այս քրեական գործը։